եւ հերթական անգամ սրտի թրթիրով ու նորը տեսնելու ակնկալիքով դեպի Տավուշ շտապում։ Ուզում ենք տեսնել այն վայրերը, որոնք մենք ենք մեր սարերի հերոսներն են տեսել։ Ուզում ենք քայլել նույն ճամփաներով, որոնցով նրանք են անցել։ Իջևանի շրջանի խաշտարագյուղում մարդիկ նկարահանող խմբեր շատ են տեսել։ Լեռների գրկում ապրող այս գյուղը շատ կինոռեժիսորների է հմայել։ Այստեղ առանձին տեսարաններ են նկարահանվել տղամարդիկ, աղբյուրի մոտ, ջրերը բարձրանում են հուշարձան և այլ հայկական ֆիլմերի համար, բայց փոքրիկ գյուղի մեծագույն ֆիլմը «Մենք ենք մեր սարերն» է։ Շիրակ պապն է, սիրելի ֆիլմի սիրելի հերոսները տարիներ առաջ ամիսներ շարունակ հենց նրա տանն են ապրել։ Սոսը որ իրոնց տուն էր գնում, ասաց չերենց որ գա, չտողակ իմ տեղը քնի, ահա ինչ ալ գրքի չի քնի, օրինակ, թե ավար գալիս ա լավացվի, գրիմավա տանում նենց էլ մնում ա, ու իրոք մեր անկողն պարկեզ մնաց չերենցը, այսա գինս առավոտ են։ Եկ ծավտեսա, բայուշ իր ես ամբողջության մուրավոնցը։ Շախմատի տուրներին կազմակերպել, խաղին անում, բայց Հենրիկ Մարյանն էլ ես ներքի տանն էր մնում, նայր էր գալիս տուրների մասնակցում, դրանցից եսերի խաղում, չավարտված տուրները շախմատի կինոնկարհանում վերջացավ, թողեցին գնաց։ Բայց շախմատ տողեցին էստեղ։ Շիրակ պապն այսօր էլ խաշթարակի ոլոր մոլոր փողոցներով քայլելիս հաճախ է վերհիշում ֆիլմի նկարահանումները։ Այս կամ այն տան կողքով անցնելիս նկարահանման տեսարանները թարմանում են ու այժմեական են դառնում։ Ստեղ իրենց տանը դեսնող փլվել ա չգիտե, շերենցին լովացնում են։ Այդ չես տեսնում որ սառն է այն կամաց։ Բարո, բարո, ես քեզանից շատ շնորհակալ եմ, թե որ դու ինչ չէիր կանչել, ես ըստի լողացողը չէի։ Գյուղը հիմա շատ է փոխվել, շատ շինություններ ձևափոխվել են կամ հիմնովին վերակառուցվել, բայց տեղանքի հետ կապված հիշողությունները թարմ են մնացել, դրանք անջնջելի են։ Մի մարդ կար գյուղում, ինքը կիներ, բայց մարդը շորով, էլի, վերևից հայհոյաց այս, բայց մեքենայ մոտ մի 40-50 երեխա գրեր, արատո եստեր մայրիկ, ինչիք էդ մեքենայի մոտ է հավաքվել, էդ բրուժիկը մեքենան լվաներ, գլուխը բարձրացրուց, արասուց, այսօր ես հայհոյողը, էդ սարան են կողմից նորից ես եմ, սոսնալ ստեղա, իրակաբին էդ նա, արդեն բրուժիկը մանդիրով են հանգմար, որ խպի, սոսը հասավ, հետևից բռնեց կրները, արասեց կինա, իա, ոնց է կինարա, բա հայհոյ մա, թե հա, արա կինես, բաց չի տեսնեմ լա, տենց էլ ծանոթվեցին, առանցարան իմ ֆրուզիկ էլ ոչ մի տեղ չէ գնում։ Թվում է այս գյուղում անհայտ անկյուն չկա, մեծ ֆիլմերի հետքերով գյուղի մոտակա բարձունք ենք բարձրանում։ Սա էլ տղամարդիկ ֆիլմի նույն այդ հուշաղբյուրն է, միայն թե քարը պարկեցրել են զգուշանալով երկրաշարժի ցնցումներից։
Դե քաղաքացի դատավոր, ոչխարները ճիշտ է, իմը չեն եղել, ռևազին են եղել, բայց դե դուք որ ամեն օր միս եք ուտում, ձեր ոչխարի միսն եք ուտում, թե ուրիշի։ Ժամանակները խաշթարակում շատ բան են փոխել, բայց դատի քարը նույնն է մնացել։ Քարն այսօր էլ արդարադատությանն է ծառայում։ Հայկական բանակ ծառայության մեկնելուց առաջ գյուղի երիտասարդներն այստեղ են գալիս։ Միայնակ նստում քարին և իրենք իրենց երթում տալիս հայրենիքին նվիրված զինվոր լինել։ Դատի քարից մի քանի քայլ այն կողմ էլ սիրահարների քարն է։ Քանի խաշթարակցի զույգեր են հենց այս քարի վրա նստած մեկ-մեկու սիրո խոստումներ տվել։ Սիրահարների համար քարը ռազմավարական դիրք ունի։ Այստեղից ողջ գյուղն է երևում, ինչն էլ հնարավորություն է տալիս հնարքներ մտածել ծնողներիս ծածուկ հանդիպելու համար։ Ասում են, հենց որ հայրը տնից մի գործով դուրս է գալիս, աղջիկը քարի մոտ սիրեցյալի հետ հանդիպելու է շտապում։ Քարի դիրքի շնորհիվ աղջիկը կարողանում է նկատել, որ հայրն արդեն տուն դարձի ճանապարհին է ու նրանից շուտ տուն հասնել։ Այս վայրը, որտեղ երկու կարևոր քարերն են գտնվում, Խաչի բլուր են անվանում։ Բանն այն է, որ խաշթարակ անվանցակումը երկու բացատրություն ունի։ Մի կողմից խաշթարակ բացատրվում է իբրև խաշնարածների երկիր։ Ասում են, մի անգամ հարևան գյուղերից մի քանի անասուններ փախչում գալիս ու այս հողերում են արածում։ Հովիվը երկար փնտրտուքներից հետո գտնում է անասուններին և տուն վերադարձնում։ Դրա հետ մեկտեղ էլ տիրոջը զեկուցում, որ անասունները գնացել էին հարևան գյուղ արածելու։ Տերը ենթադրում է, որ այդ գյուղում ջուր կա։ Դրա համար էլ կենդանիները բնազդաբար այնտեղ են գնում։ Այդպես բնակավայրն անվանում են խաշնարածների երկիր։ Գյուղի անվան մեկ այլ մեկնությամբ էլ խաշթարակը խաչթարակ է եղել։ Թշնամիների հարձակումներից մեկի ժամանակ գյուղի բոլոր բնակիչները գաղթի են դիմել։ Գյուղում մի խաչ է եղել, որ մեծերից մեկը խորհուրդ է տվել բերել այս բարձունքում ծառից կախել, այն համոզմունքով, որ թուրքը խաչը հաստատ չի նկատի և այն անվնաս կմնա։ Այդպես էլ որոշ ժամանակ անց, երբ գյուղացիները վերադարձել են իրենց տները, տեսել են, որ իրոք խաչը դեռ ծառից կախված է ու ասել են՝ «Խաչը թառած է»։ Այդպես էլ գյուղի անունը խաչթարակ է մնացել։ Գյուղացիները, որքան հիշում են, բարձունքում միշտ էլ խաչ է եղել։ Հայտնի չէ, թե ինչ եղավ այս կիսաառասպել պատմության խաչը, բայց այս մեկը բարձունքում գյուղացիների տեսած ամենահին խաչն է։ Ասում են 600 տարվա պատմություն ունի։ Խաշթարակցիները հավատում են, որ այս վայրը սուրբ է։ Գյուղը եկեղեցի չունի, բայց փոխարենը սրբավայր ունի։ Գյուղի միակ եկեղեցին 30-ական թվականներին ակումբի վերածվեց։ Հիմա ոչ եկեղեցին կա, ոչ էլ ակումբն է գործում։ Մեր գյուղը շուրջ 300 տարվա պատմություն ունի։ Գյուղի նախնիները եղել են Սարհատյանները և Եղիկյանները։ Գյուղը կոչ վերասկզբնական շրջանում խաշթարակ, դրանից հետո, երբ պարսկական շահը անցել է այս մեծ թագավորական ճանապարհով, եկել է մեր գյուղի ներքևը աղբյուր կա, շահի պատի աղբյուր ենք ասում։ Այդտեղ հանգստանալու ժամանակ Սարհատանց այդ մարդը, այդ հարուստը, իրեն տղա երեխային տարել է շահին փեշկեշ արել։ Շահը իհարկե փեշկեշը սովորաբար գառն են բանանում, այդ թալղեն, որ ասում են քյուխուայի, տվել է Սարհատանց այդ մեծ մարդուն, ու անունն էլ այդ գյուղի անունը կոչել են Սարհատու։ Շուրջ 100 տարի է մնացել Սարհատու գյուղ։ Շամիլ Լևոնիչին գտանք Շիրակ պապի օգնությամբ։ Երկար տարիներ խաշթարակի գյուղխորհրդի նախագահն է եղել։ Դրա համար էլ գյուղի պատմությունը լավ գիտի։ Հիմնականում եկել ենք Ղարաբաղից, Շամշադինից և Նոյեմբերյանից։
Խաշթարակը հիմա 2050-ից ավելի բնակիչ ունի։ Գյուղացիների հիմնական զբաղմունքը անասնապահությունն ու հողագործությունն է։ Տարիներ առաջ խաշթարակում ծխախոտագործությունը մեծ թափով էր զարգանում։ Ծխախոտի դաշտեր գյուղում այսօր էլ կան, բայց դրանց թիվը նվազել է ու շարունակում է նվազել։ Ծխախոտ հավաքելը բարդ ու աշխատատար է, արդյունք ստանալու համար պիտի ընտրելով քաղես։ Հատիկ-հատիկ քաղելիս էլ պիտի մտովին որակավորես ծխախոտի յուրաքանչյուր տերևը։ Երևնին ասավոր տանը չորասնան սևանը մա, սա արդեն երգորսորդ, իսկ հասունացածը արդեն դեղի։ Ամբողջ դաշտը 10 հեկտարում ենք, ամբողջ դաշտը տենց պխրեցրել ենք ու երկու անգամ, իրեք անգամ էլ ձրով ենք էտ կախանը բոգել։ Մինչ 70-ական թվականները գյուղն ընդամենը երկու աղբյուր ուներ, մեկը հենց սա էր։ Գյուղացիները այն ներքին ջուր են անվանում, թաղն էլ ջրի թաղ։ Գյուղի երկրորդ հին աղբյուրն այս մեկից բավականին հեռու է գտնվում։ Տերտերի ջրին էլ հասանք։ Ժամանակին այստեղ քահանա է ապրել, ում բակում սառնորակ բնական աղբյուր է եղել։ Որպեսզի իր ջուրը մյուսների համար էլ հասանելի լինի, քահանան այս աղբյուրն է կառուցել։ Ասում են, ջուրը սովորական չէ, բժշկող ուժ ունի։ Շիրակ պապը շարունակելով ներկայացնել գյուղն իր ամբողջ կոլորիտով և յուրահատկությամբ, մեզ Հրաչիկ պապեն տուն առաջնորդեց։ Տարիներ առաջ նույն այս զբաղմունքի ժամանակ Հրաչիկ պապն անսովոր գտածո ունեցավ, հոնի ծառի միջից իր հաջողակ աստղը գտավ։ Ես որ արդեն հասունացել եմ, նայել եմ, ես ծարեր է լինել մոտավորապես, չգիտեմ, թե 50 տարեն, թե 100 տարեն ծարեր են սրանք։ Սրանք ես վերջի տարիները մեր վերջերացան, կտրեցի ու մեկ էլ ես պետերը տապրով ճղեցի, տես ես նկարները միջին, ես ձևի միջին կա։ Ես ծարի մոտ մեր հին կալն ալել, մեր գոմն ալել, մեր մարակն ալել, են ժամանակ, ես ծարերը նրա մոտ են լել։ Հիմել է թողը մանք մշակը մանք ու տենց էլ հինց իմամուսնանուս միջև հիմա ամեն ինչ բարի հաջող միջև հիմել կա։ Ասում են շրջանի ամենաշատ զոդողները հենց խաշթարակում են ապրում։ Գյուղի զոդողները միայն թվով չեն գերազանցում ողջ շրջանին։ 30 տարվա զոդող Հովիկի աշխատանքի արդյունքն այնքան տպավորիչ է, որ գնորդներ նույնիսկ Երևանից են գալիս խաշթարակ հասնում։ Ստացում եմ եփալուսանալու։ Ես գործում եմ։ Շավնակի։ Այս անգամ մեր նկարահանման սցենարի հեղինակը Շիրակ պապն է, ուստի գնում ենք այնտեղ, որտեղ որ նա է մեզ առաջնորդում։
Քայլում ենք խաշթարակի ճամփաներով, խաշթարակցիներին հյուր այցելում։ Այս ամենի կողքին Շիրակ պապը չի մոռանում մեզ պատմել գյուղի առօրյայի գյուղացիների մասին փոքրիկ հետաքրքիր պատմություններ։ Խաշթարակում ամեն ինչն է հետաքրքիր, այստեղ նույնիսկ տները պատմություն ունեն։ Այս տունն օրինակ պատահական չէ, որ 4 հարկանի է, եղբայրների վեճի արդյունք է։ Վիճած եղբայրներից մեկն այս տանն էր ապրում, մյուսը հարևան։ Վեճի պատճառը մեզ հայտնի չէ, այս դեպքում կարևոր է հետևանքը։ Մի եղբայրը որոշում է, որ հարևան տանն ապրող եղբորը նույնիսկ արևի լույսից պիտի զրկի, և մի հարկանի տանը հարկեր է ավելացնում։ Արդյունքում իրոք հարևան տունն արևից զրկվում է, բայց հետաքրքիրն այն է, որ 4 հարկանի տանն էլ այսօր ոչ ոք չի ապրում։ Ռուբեն Ափինյանը գյուղի ամենատարեց բնակիչն է։ 97 տարեկան է, ծնվել, մեծացել է Խաշթարակում։ Հետո երկար տարիներ աշխատել Վանաձորի քիմիական գործարանում։ Գործարանի նվագախմբում էլ քամանչա է նվագել։ Շերամի ու Սայատնովայի հարազատ մեղեդիները քամանչայով հնչեցնելու ցանկություն հիմա էլ ունի։ Միայն թե քամանչան էլ լավ չի երգում, իր մատներն էլ առաջվանը չեն։ Քամանչայի լարերն էլ չեն հնազանդվում։ Մինչև այսօր բարկությամբ է հիշում, թե ինչպես հարևան իր սիրելի քամանչան տարավ ու էլ չվերադարձրեց։ Շիրակ պապն ասում է, որ ամենատարեց բնակչուհու 94-ամյա Արփենիկ տատի հետ էլ պետք է ծանոթանանք։ Հարսն ասում է, որ Արփենիկ տատը տարիներ առաջ անսովոր, երբեք չլսված հեքիաթների ու պատմությունների շտեմարան էր։ Տարիքն իրեն նարել է, իսկ չգրառված պատմություններն էլ քայլ առ քայլ կորչում են տատիկի հիշողության պահոցում։ Շիրակ պապն ասում է, որ տնական այն էլ թար մողի խմելու հերթն է։ Օղի թորողն էլ Արփիկ տատիկն է։ Արփիկ տատիկը վաստակավոր կտվորուհի է, աշխատում էր օրնի բուն։ Ասում է, որ երբ սարերից տուն էր վերադառնում, երբեմն երեխաները նրան չէին ճանաչում, այնքան որ օրեր ու շաբաթներ շարունակ մորը տեսած չէին լինում։ Машин են տվել, բուֆետ են տվել, շվաներկա են տվել, ամոն տարի պարգև ադրվել եմ, ժողով կացել, մեդալ են տվել աշխատանքային հերոսի մեդալ հետարպահամա, մի ամսմը 3 տոննա ու կես կաթը եմ տվել, իմ վարեջն ասլա, եթե մի տարանք ու կաթը թուպ անանք, ղամշուտմը լիճ ունանք, քանի տոննանով, լիճը կլեցվի, այդքան կթել եմ դրա համար մատնոս չեմ ծրվել։ 85 տարեկան տատիկը 40 թոր ու ծոր և 1 կուր ունի, 13 տարեկանում է ամուսնացել, զայրանում է, որ այսօր աղջիկները շուտ ամուսնանալ չեն ցանկանում։ Բաչե մի 22 տարեկան անդարմաս մատարպիչրա, 22 տարեկանում եսի է գրեխ է մնացել։ Արփիկ տատի խոսքերի ու խրատների մասին լրջորեն մտածելով հրաժեշտ տվեցինք Խաշթարակին։ Հիմա հասկացանք, ինչ էին այդքան հայ կինոռեժիսորներ այս գյուղում գտել։ Այստեղ բնությունն ու մարդը ներդաշնակ են ստեղծագործել։ Դրա համար էլ գյուղում ավելորդ ու աչք ծակող ոչինչ չկա։ Գյուղից դուրս գալիս անմիջապես Երևանի ճանապարհը չբռնեցինք։ Ըստ էության առանց որևէ նպատակակետի Իջևանի շրջանի ճամփաներով զբոսնում էինք։ Տեսանելիությունը յուրաքանչյուր կիլոմետրի հետ նվազում էր։ Մառախուղն ամուր փարվել էր Տավուշի մարզին։ Մեր խաշթարակն էր կորել ամպի մեջ։ Գնում էինք մառախուղի միջով։ Գնում էինք լուր, փորձելով հնարավորինս երկար պահպանել խաշթարակյան տպավորությունները։ Ներքին ջերմությունից ու հաճելի թրթիռներից մառախուղը ճեղքելը թվում է ամպի վրայով թրչել։ Թրչում ենք ու վեր եթերային տարածությունում հայի ուժի մասին պատմում։